Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց է տվել ռուսական լրատվամիջոցներին։ Նա ասել է, որ գեներալները իրենց շատ զուսպ են պահում և ըստ երևույթին չեն ուզում, որ անգամ իրենց ամենափոքր քայլը ընկալվի որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Քոչարյանի խոսքով պետք չէ վախենալ ռազմական հեղաշրջում բարակապակցությունից, քիչ չեն դեպքերը, երբ ռազմական հեղաշրջումը թույլ է տվել պահպանել պետականությունը, ասել է նա։ Ըստ նախկին նախագահի լուրջ հիմքեր կան ենթադրելու, որ Ղարաբաղյան 44-օրյա պատերազմում պարտությունը ծրագրված էր։ Քոչարյանն ասել է, իշխանությունները, եթե արժանապատվության զգացում ունենային, պետք է ինքնասպան լինեին նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրելուց հետո, մինչև այդ պետք է ծնկի գային և ներողություն խնդրեին ժողովրդից։ Պատերազմի օրերին Մոսկվա իր այցը Պուտինի հետ հանդիպման նպատակով գործող իշխանությունը հատուկ է տապալել, ասել է նախկին նախագահը, խոստանալով մանրամասները բացահայտել իշխանապահությունից հետո։ Սորոսական կառույցների գաղափարներն ու արժեքները Հայաստանը տանում են ինքնավոչնչացման, ասել է Ռոբերտ Քոչարյանը, անդրադառնալով Ղարաբաղյան հիմնախնդրի լուծմանը, երկրորդ նախագահը կարծիք է հայտնել, որ Ղարաբաղում անարդար խաղաղությունը նոր պատերազմի կհանգեցնի։ Մինսկի խումբը հիմա անհրաժեշտություն է, այն պետք է նաև Ռուսաստանին, դժվար է ասել, թե որ ուղղությամբ կընթանա բանակցային գործընթացը, սակայն համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ անարդար խաղաղությունը չի կարող երկար տևել։ Եթե կողմերից մեկը համաձայն չէ պատերազմի արդյունքի հետ, ապա սպասեք նոր պատերազմի, դա տեղի կունենա, երբ առավել հարմար աշխարհաքաղաքական պայմաններ և այլ տրիգերներ լինեն դրա համար։ Մենք պետք է քաղաքական լուծում գտնենք, և եթե Ադրբեջանում սկսեն մտածել, թե լուծել են Ղարաբաղի խնդիրը, հակառակը կնշանակի, նույնիսկ չնայած այսօրվա նրանց ավելի լավ դիրքերին, ասել է նախագահը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին բարեկամ քաղաքական գործիչ է անվանել և անհեթեթ է համարել այն միտքը, թե նա Հայաստանի քաղաքական կյանքին մասնակցելու ցանկության հետ կապված իր գործողությունները համաձայնեցնում է Մոսկվայի հետ։ Ռոբերտ Ցետրակովիչը մի մարդ է, որը մեծ ջանքեր է ներդրել իր երկրի զարգացման համար, ասել է Պիսկովը։ Վազգեն Մանուկյանին այսօր հրավիրել են քնչական կոմիտե և մեղադրանք առաջադրել լրագրողներին, նա ասել է, որ ոչ մի հարցի չի պատասխանելու, ոչ մի ցուցմունք չի տալու։ Ես ասել եմ, նախադասություններ թող իրավաբանները մեկնաբանեն, դրանք ինչ են նշանակում։ Սա իսկական քաղաքական հետապնդում է, ասել է Մանուկյանը։ Մեր երկրում վերջի 2.5 տարվա ընթացքում գոնե ամիսը 1 խախտվում է սահմանադրությունը, խախտվում են հիմնական օրենքները, ստորում երկրի ղեկավարի կողմից։ Ամենավերջինը, որ ինձ ճչացող է, պատերազմի ժամանակ ինքը չձևակերպեմ ինչ պատճառներով, բայց պատերազմը խայտառակ պարտությունից հետո արդեն ոչ ռազմական վիճակում ինքը շարունակում է տալ Սյունիքի հողերը։ Դա նշանակում է ամենամեծ հանցագործությունը, որը կարող է կատարվել, և ամենամեծ խախտումը սահմանադրության։ Վազգեն Մանուկյանն ասել է, որ եթե իրեն նույնիսկ կալանավորեն, հազարավոր մարդիկ կան, որ կշարունակեն պայքարը։ Ինձ համար հիմա ամենակարևորը այդ գործը ավարտին հասցնելն է, Նիկոլ Փաշինյանին քշելը, ասել է նա։ Հիշեցնենք, որ Վազգեն Մանուկյանին մեղադրանք է առաջադրվել քնչական կոմիտեում հարուցված քրգործով իշխանությունը զավթելուն, տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի ապալելուն ուղված հրապարակային կոչերի համար։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Գլխավոր շտաբի պետի նախկին առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանը դիմել է վարչական դատարան պահանջելով անվավեր ճանաչել հրամանագիրը իրեն պաշտոնից ազատելու վերաբերյալ։ Հիշեցնենք, որ Հայաստանի ազգային հերոսը վարչապետի առաջարկով պաշտոնան կերարվել Իսկանդեր Հրթիռի 10%-ով պայթելու հնարավորության մասին լրագրողի հարցին ի պատասխան երկար ծիծաղելու համար։ Դրան էլ հաջորդել էր գլխավոր շտաբի հայտնի հայտարարությունը, որով բանակը պահանջում էր կառավարության հրաժարականը։ Վայոց Զորի փոխմարզպետ գնդապետ Արայիկ Մուրադյանը հրաժարական է ներկայացրել միացել գլխավոր շտաբի հայտարարությանը և զորակցություն հայտնել գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանին։ Ըստ նրա, իշխանությունները հայրենիքի առջև ծառացած մարտահրավերներին դիմակայելու, սխալները գիտակցելու փոխարեն զբաղված են ջրբաժաններ կառուցելով ու ժողովրդին պարակտելով։ Ավելի վաղ նույն պատճառաբանությամբ հրաժարական էին տվել Արմավիրի և Գեղարքունիքի փոխմարզպետները։
Մինչ մեր դիպուկահարները հարմար դիրքավորվել են ազգային ժողովում եւ զենքերն ուղել դեպի ժողովուրդը, Թշնամին այսօրվանից ինժեներական աշխատանքները սկսել որոտանում։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Գորիսի փոխքաղաքապետ Իրինա Յոլյանը, որոշ ժամանակ անց կարող է տեսնենք, որ որոտանից մինչև Շուրնուխի կենտրոն խրամատ է փորվել, արդեն երկայնքով աշխատանքները սկսվել են։ Այս մասին պատասխանատու անգործունակներին հաստատ զեկուցվել է, իսկ արդյունքը, ինչպես միշտ, ոչ տեստում են, ոչ լսում։ Հարված ու վտանգված է գյուղացու անդորն ու խաղաղ կյանքը, իսկ մարդկա, ասում է, Սյունիքում տնտեսություն ենք զարգացնելու։ Ինչ խոսք, էքստրեմալ տուրիզմի համար բացառիկ պայմաններ կան։ Գյուղամեջում խրամատ ու զինված թշնամի, ֆիլմերում էլ չես հանդիպի, գրել է նա։ Հակառակորդը Սյունիքի ամբողջ սահմանի երկայնքով ակտիվորեն ինժեներական աշխատանքներ է կատարում, նաև որոշակի գործողություններ, որոնցով պետք է զբաղվի ԱԱՑ-ն։ Լրագրողների հետ զրույցում նշել է Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանը։ Ադրբեջանցիները ըստ նրա երկու ուղղությամբ են աշխատում. հոգեբանորեն ազդում են կրակոցներով, այնուհետև այլ երկրների հիմնարկների միջոցով բնակիչներից մի քանի անգամ բարձր գնով գնում են այն ամենը, ինչ վաճառվում է։ Այդ հիմնարկների իրական տերերը ովքեր են կանգնած, այ դրանով պետք է զբաղվի այսօր ԱԱՑ-ը։ Այսինքն ենթադրվում է, որ արհեստականորեն Սյունիքում դրամատրություններ են ստեղծվում, միանշանակ, եւ մեր ԱԱՑ-ն, չեմ չափազանցնում ասեմ, էշի ականջին քնած։ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը պատմել է Փաշինյանի հետ իր հանդիպման մասին։ Փաշինյան-Մարուկյան բանակցությունները մեկ փուլով չեն ավարտվել եւ դրանք կշարունակվեն մեկ այլ օր, ասել է նա։ Վարչապետը ըստ Մարուկյանի գլխավոր շտաբի պետի խնդիրը չի կապում արտահերտընտրությունների հետ, իսկ իրենք կապում են։ Վարչապետի գրասենյակի հաղորդագրության համաձայն Նիկոլ Փաշինյանը Մարուկյանին ասել է, որ դեռ պետք չէ որոշում կայացնել արտահերտի վերաբերյալ։ Ինքը կհանդիպի նաեւ Բարգավաճ Հայաստան եւ իմ քայլը խմբակցությունների ղեկավարների հետ, արդյունքներով կփորձեն հասնել մի լուծման, որը կհամարվի կոնսենսուսային։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն է լրագրողներին ասել է, Նիկոլ Փաշինյանը հանդիպման հրավեր է ուղարկել նաև ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանին։ ԲՀԿ-ն առայժմ այս հայտարարությանը չի արձագանքել։ Առաջին Ատյանի դատարանի Էրեբունու նստավայրում ծեծ կրթուք է տեղի ունեցել քաղաքացիական հագուստով ոստիկանի եւ դատարանի կարգադրիչի միջև։ Ականատեսներից փաստաբան Տիգրան Սարգսյանը Նյուզեմին պատմել է, որ ծեծ կրթուքը տեղի ունեցել մեքենան ոչ ճիշտ վայրում կայանելու պատճառով։ Քաղաքացիական հագուստով, բայց զինված ոստիկանը հարվածել է կարգադրիչին եւ հրել։ Քաշքշուկը թեժացել է եւ շենքից դուրս են եկել դատարանի այլ աշխատակիցներ։ Ծեծ կրթուքը դադարել է, երբ մասնակիցները տեսել են, որ իրենց նկարահանում են։ Ազանգ տվեք ոստիկանին, հնարակ, ազանգ տվեք։ Ազանգ տվեք։ Կարգադրիչներ եք, ով էր զինված տղա էր, հա, այդ զինված տղա էր մասնակցում, ոստիկան էր, ով էր, ինչ էր։ Պետություն ունենք թե չունենք, ես չեմ հասկանում։ Կառավարությունը որոշել է նորից խստացնել կորոնավիրուսի դեմ հակահամաճարակային կանոնները։ Գործադիր նիստին առողջապահության նախարարը ներկայացրել է վարակվածների աճող թվերը, ապա ասել է, որ պետք է նորից բոլորը դիմակ կրեն։ Լրագրողների հետ զրույցում Անահիտ Ավանեսյանն ասել է, թե ինքն էլ է մասնակցել վարչապետի հանրահավաքներին, որոնք ի դեպ նույնպես վարակի տարածման աղբյուր են։ Հիշեցնենք, որ այդ հանրահավաքների մասնակիցներից գրեթե ոչ ոք, այդ թվում Փաշինյանն ու իր թիկունքին կանգնածները, դիմակ չէին կրում։ Հիմա փակ տարածքում մենք առանց դիմակ մարդիկ ունենք, նորից եմ ասում, ուրեմն հիվանդացան այսպես նվազումը տոկոսների որոշակից գոնության, գիտեք, հոգնածության, ինչ-որ բաներ առաջացրել, բայց խնդրում եմ, հորդորում եմ, այս պահին մենք պետք է վերադառնանք խիստ կրմանը դիմակների, դրանք պարզ, հեշտ, մաչելի միջոցներ են կանխարգելելու հիվանդությունը և մեզ հետագա ավելի մեծ սահմանափակումներից, զոհերից եւ այլ վնասարար բաներից պաշտպանելու միջոց են։ Ո՞վ պետք է վերահսկի, եթե ոստիկանները երբեմն տեսնում ենք իրենք էլ դիմակը կամ չեն կրում կամ սխալ են կրում եւ ինչպես ասում եք, զգոնությունը թույլատրել է նաեւ այն մարմնի կողմից, որը որ պատասխանատու է հսկողության համար։ Ինչպես այսինքն եթե իշխանությունն էլ չի վերահսկում, ոստիկանները ինչի՞ պիտի վերահսկեն։ Տեսեք, կառավարության նիստին հնչեց նաեւ, որ հանրահավաքն է տրված, որ վերահսկողական մարմինները ոստիկանությունը իրենց աչալուրջությունը սրեն եւ հնարավորության սահմաններում ապահովեն քաղաքացիների կարգապահությունը։
Հայաստանում անցած 1 օրում գրանցվել է կորոնավիրուսով վարակվելու 491 նոր դեպք, վարակվածների թիվը հասել է 173307-ի։ Ընդհանուր առմամբ 1 օրում մահացել է 7 մարդ, մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 4028-ի։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 524 դրամ, եվրոյի փոխարժեքը նույնպես նվազել է ու կազմել 631 դրամ, բրիտանական ֆունտի փոխարժեքը 731 դրամ է, ռուսական ռուբլու փոխարժեքը նվազել է ու կազմել 7 դրամ 11 լումա։ Մարտի 5-ին երկրի հարավային շրջաններում սպասվում են տեղումներ, Երևանում տեղումներ չեն լինի, գիշերը մայրաքաղաքում կլինի 0-ից 2, վաղը ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։